Մարտի 12-ին Մոսկովյան կինոսրահներից մեկում կայացավ Աշոտ Ջազոյանի «Օրբելու կոդը» փաստավ ավերագրական ֆիլմի պրեմիերան։ Այն նվիրված էր Օրբելի եղբայրներից ամենակրտսերի Հովսեփ Օրբելու 125-ամյակին։ Ֆիլմի ցուցադրությանը հրավիրված էին կինոարվեստի հայ և ռուս գործիչներ, հայ համայնքի ներկայացուցիչներ։ Ֆիլմը փաստագրության և արխիվային նյութերի հիման վրա վերարտադրված հիշողություն է ազնվական տոհմից սերված Օրբելի եղբայրների կյանքի ու արդյունավետ գործունեության մասին։ Մենք բոլորին եւ Ռուսաստանում, եւ Հայաստանում, եւ ամենուրեք ներկայացնում ենք պատմություն Օրբելի դինաստիայի մասին, որոնք ծառայել են, լինելով հայ, ծառայել են ամբողջ աշխարհին, ամբողջ մարդկությանը, որովհետեւ ամեն մեկը իրենցից, ամեն մի եղբայրը ստեղծել է մի մեծ դպրոց գիտության։ Եվ մենք անունը դրել ենք կոդ, որովհետեւ այդ կոդի մեջ կա հայկական մասը, հայկական կոդը, դա այդ ազգանունը դա հայկական կղզի է։ Ու մենք այդ կղզին ցույց ենք տալի այսօր բոլորին, որովհետև ինձ թվում է մեր գալիք սերունդը պետք է հիշի իր նախնիներին։ Նրանք ծնվել են տարբեր երկրների տարբեր քաղաքներում։ Եղբայրներից ամենաավագը Ռուբեն Օրբելին ծնված Նախիջևանում համարվում է խորհրդային ստորջրյա հնագիտության հիմնադիրներից։ Լևոն Օրբելին ծնված Ծաղկաձորում եղել է 20-րդ դարի խոշորագույն ֆիզիոլոգներից մեկի Իվան Պավլովի աշակերտը եւ նրա գործի շարունակողը։ Հովսեփ Օրբելին ծնված Կուտաիսիում եղել է Նիկողայոս Մարի մերձավոր օգնականն ու հետևորդը, մասնակցել է Անիի հնագիտական պեղումներին, ինչպես նաև պատերազմական տարիներին եւ հետագա մի քանի տարի եւս տնօրեն էր Լենինգրադի պետական Էրմիտաժի։ Ռուբեն, Լևոն եւ Հովսեփ Օրբելիների կյանքն ու գործունեությունը ներկայացնող այս ֆիլմը ստեղծվել է շուրջ 7 ամիս։ Ֆիլմի ստեղծման աջակցել է մոսկվահայ գործարար Էդուարդ Ղուլյանը, որին այս եւ նմանատիպ ծրագրերին աջակցելու համար Ռուս-հայկական համագործակցություն միության նախագահ Յուրի Նավոյանի կողմից տրվեց շնորհակալագիր։ Фильм «Код Орбели» и сами братья Орбели – это великолепный пример, что такое братство, настоящее братство Армения и Россия, как оно проявляется не на словах, не лозунгами, а в конкретных проявлениях, насколько гармоничные были они как деятели, и как личности, и как деятели, выдающиеся ученые и для Армении, и для России. Ռուբեն, Լևոն եւ Հովսեփ Օրբելիները երբեք չէին մոռանում, որ պատկանում են հայ ժողովրդին, սակայն նրանք իրենց ողջ կյանքի ընթացքում իրենց գիտական փայլուն գործունեությամբ միավորել են ռուսական եւ հայկական կոդը, հանդիսանալով որպես երկու ժողովուրդների մտերմության կենթանի օրինակ։ Սուսաննա Հովհաննիսյան, Արթուր Հախինյան, Մոսկվայից, Երկիրն այսօրի համար։